Ճանապարհների մնացած դիակները պետք է մաքրվեն եւ նետվեն դաշտեր, լճերը կամ գետերը, իսկ ճանապարհին թողնված նրանց ունեցվածքը պետք է վերցնելու այրել։ Սա Թայլատ Փաշայի կարգադրությունն է նահանգապետերին, որոնք 1915-ին իրականացնում էին Անատոլիայի հայերի այսպես կոչված աքսորը։ Այսպիսի մեջբերմամբ է սկսվում 2012-ի հունիսի 22-ին Financial Times պարբերականի հակադրված պատմություն հոդվածը։ Հեղինակ Դելֆին Շտրաուսը խոսել է Թաներակչամի երիտթուրքերի հանցանք մարդկության դեմ հայոց ցեղասպանություն կամ էթնիկ զտումներն Օսմանյան Թուրքիայում գրքի մասին։ Հոդվածագիրն Ակչամին անվանում է թուրքական իշխանություններին ձեռնոց նետած առաջին գիտնականներից մեկը։ Թուրքիայից աքսորված ու Գերմանիայում հանգրվանած պատմաբանը հրապարակավ քննարկում է հայոց ցեղասպանության հարցը։ Որպես գրքի ուշագրավ հատված առանձնացվում է այն, որ Օսմանյան արխիվներում ապացույցներ փնտրելու կարիք չկա։ Ակչամը պնդում է, որ արխիվային հայտնի փաստաթղթերի ու հայ ու օտար ականատեսների վկայությունները բավարար են հաստատելու ցեղասպանությունը։ Գրքում մեջբերած բոլոր աղբյուրներն ու դատական արձանագրությունները, որոնց թվում առայժմ կան նաև չհրապարակվածներ, ցույց են տալիս, որ անկախ այն հանգամանքից, կենտրոնական իշխանությունները պատվիրել են զտումներ, թե ոչ, տեղյակ են եղել զինված խմբերի կողմից իրականացվող մասշտաբային սպանություններին, նրանց մտահոգությունը թերևս միայն դիերից ազատվելն է եղել։ Հեղինակավոր New York Times-ը, որը տարվա ընթացքում տպագրել է ցեղասպանության մասին գրված ամենաշատ հոդվածները, 2012-ի հուլիսի 19-ին հրատարակել է նույն Թաներ Ակչամի Թուրքիայի երկերեսանիությունը մարդու իրավունքների հարցում հոդվածը, որը արծարծում է Թուրքիայի դերը Սիրիական հակամարտության մեջ։ Վարչապետ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը Սիրիայի կառավարությանը մեղադրում է սեփական քաղաքացիներին բնաջնջելու մեջ։ Տարածաշրջանում մարդու իրավունքների համար պայքարելու Թուրքիայի ցանկությունը ողջունելի զարգացում է։ Սակայն պարոն Էրդողանի Սիրիայի իշխանությունների դատապարտումները կեղծավոր են։ Քանի դեռ Թուրքիան շարունակում է մերժել 1900-ականներին Օսմանյան կայսրությունում իրականացած հանցագործությունները, նրա ազատության, արդարության ու մարդկային արժեքների մասին կոչերը կեղծ են։ Անցյալին հակադրվելը վտանգում է մերձավոր արևելքում անվտանգությանը, կայունությանն ու ժողովրդավարությանը։ Պատմական անարդարության շարունակական հերքումը ոչ միայն խոչընդոտում է ժողովրդավարացմանը, այլև սրում է էթնիկ ու կրոնական խմբերի միջև հարաբերությունները։ Ի լրումն հայերի ցեղասպանության Թուրքիայում քրդերի ու ալավինների դեմ զանգվածային հանցագործությունները, Իրաքում քրդերի ու արաբների դեմ բռնությունները, ինչպես նաև Սիրիայում ու Լիբանանում քրիստոնեա մահմեդական լարվածությունը շարունակում են թունավորել ժամանակակից քաղաքականությունը։ Պատմական սխալները պետք է ճանաչել, գրում է պարբերականը։ Թուրքիա աշխարհի ամենամեծ կալանավայրը մեդիայի համար այս տարվա փետրվարի 19-ի Ալ-Ջազիրայի հոդվածների գլխագրերից է։ Լրագրողների իրավունքների պաշտպան խմբերը Անկարային մեղադրում են։ Աշխարհում ամենաշատ կալանավորված լրագրողները Թուրքիայում են։ Նոբելյան մրցանակի նախկին հավակնորդ 65-ամյա Ռագիբ Զարաքոլուն կյանքի ընթացքում ձերբակալվել է արդեն 70 անգամ պետության դեմ հանցագործություն կատարելու մեղադրանքով։ Վերջին անգամ անցած տարի 6 ամիս նա անցկացրել է ճահերի հետևում, այս անգամ ահաբեկչության մեղադրանքով, սակայն նրան հաջողվել է խուսափել ուղիղ մեղադրանքներից, թե չէ բանտում կփակվեր 15 տարի։ Այս առիթով գրողն Ալ-Ջազիրայի հարցազրույցում ասել է. Չեն եղել ֆիզիկական խոշտանգումներ, սակայն այն միտքը, որ քեզ ձերբակալել են որպես ահաբեկչի, արդեն խոշտանգում է։ Զարաքողնուն 1977-ին հիմնադրել է հրատարակչություն, որտեղ լույս են տեսել քուրդ ու հայ հեղինակների այնպիսի հոդվածներ, որոնք շոշափում են արգելված թեմաներ, այդ թվում հայոց ցեղասպանությունն ու անհանդուրժողականությունը քրդերի դեմ։ Դա առաքելությամբ բան է, այլընտրանքային պատմության օրինակներ ներկայացնելը, պատմությանը հակադարձող փաստերի ցուցադրելն ու պետական գաղափարախոսության քննադատությունը, քանի որ Թուրքիան այսօր մասամբ տոտալիտար է։ Ալ-Ջազիրայի 2012-ի նոյեմբերի 1-ի հոդվածում էլ քննարկվել է Թուրքիայի համար շատ ցավոտ հարց՝ նրա դերը համաշխարային հարթակում։ Համաշխարային ապագա մայրաքաղաքը հոդվածում Թուրքիան զրկվել է այդպիսին դառնալու տեսլականից, այնքան ժամանակ, մինչև որ չկարողանա լուծել ներքին խնդիրներ, որոնք ունեն միջազգային հնչեղություն։ Չնայած վերջին տասնամյակում Թուրքիան դարձել է ավելի ներկայանալի, սակայն այն չի պատկանում ամենաերկրների ցանկին, քանի որ նրա արժույթը կիրառելի չէ իր սահմաններից դուրս, որոշ վերապահումներով լեզուն նույնպես։ Քրդական մոտ 15 միլիոնանոց փոքրամասնություն կազմող համայնքի հետ հաշտվելու անկարողությունից բացի լուրջ խնդիր է ըստ հոդվածագրի հայոց ցեղասպանության հարցը։ Հայոց ցեղասպանության մասին օրական առնվազն 1 հոդված է լույս տեսնում աշխարհում։ Սա ցեղասպանության թանգարան ինստիտուտի տնօրեն Հայկ Դեմոյանի ուսումնասիրությունն է։ Միայն նախորդ տարվա նոյեմբերից մինչև հունվար ամիսը ներառյալ Կոպենհագենի արքայական ցուցահանդեսին ներկայացվել է 250 հոդված հայոց ցեղասպանության մասին։ Ըստ Հայկ Դեմոյանի, թուրքերը անգամ բողոքել են պահանջելով պատասխան ցուցադրություն։ Ավելին, վերջին 5 տարվա ընթացքում հայոց ցեղասպանությունը դատապարտող կամ թուրքերի ժխտողական քաղաքականության դեմ հրապարակումներն ավելացել են։ Հակոբյան, ժամը լրտվական։